Այսօր հայոց արժանապատվության միջնաբերդի Շուշիի ազատագրման 16-րդ տարեդարձն է, եւ ես նախ եւ առաջ ուզում եմ բոլորիս շնորհավորել այդ դարակազմիկ եւ շրջադարձային հաղթանակի առիթով։ Մեծ խորհրդանիշ կա նրանում, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխության դե յուրե հաղթանակը պետք է արձանագրվի հենց այսօր, Շուշիի ազատագրման տարեդարձի օրը։ Ես շատ կարևոր եմ համարում, որ իսկապես իմ առաջին այցը վարչապետի կարգավիճակում հենց Արցախի Հանրապետություն է եւ հայտարարել եմ, որ պատրաստ եմ բանակցել Ադրբեջանի նախագահի հետ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, բայց նաեւ կարծում եմ, որ բանակցային այդ ֆորմատը լիարժեք համարվել չի կարող, քանի դեռ դրան չի մասնակցում հակամարտության լիարժեք կողմերից մեկը Արցախի ղեկավարությունը։ Նրանք չեն հասկանում, որ Ղարաբաղի հարցի լուծող չլուծողը կառավարությունը չէ, Ղարաբաղի հարցի լուծող չլուծողը ժողովուրդն է։ Եվ ես ուզում եմ ասել հետևյալը, ժողովուրդ ջան, եթե բանակցային գործընթացի արդյունքում կլինի կարգավորման մի տարբերակ, որին ես ինքս կհավատամ եւ կհամարեմ, որ դա լավ տարբերակ է, որևէ մեկը չմտածի, թե ես ձեզնից թաքուն, որևէ թուղթ կստորագրեմ կամ որևէ գործողություն կանեմ։ Երբ որ մի րոպե, երբ որ իմանամ տեսնեմ, որ կա տարբերակ, որի շուրջ իսկապես կարելի է խոսել, ես կգամ եւ կկանգնեմ այստեղ, բոլոր մանրամասնություններով կներկայացնեմ ձեզ եւ դուք կորոշեք, մենք գնում ենք այդ տարբերակով կարգավորման, թե չենք գնում։ Այո, եւ ես ինձ թույլ եմ տվել ասել, որ Ղարաբաղի հարցի ցանկացած կարգավորում պետք է լինի ընդունելի Հայաստանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար եւ այո, պետք է ընդունելի լինի նաեւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Եվ իմ հարցը հետևյալն է. կա արդյոք Ադրբեջանում պաշտոնյա, ով պատրաստ է կրկնել նույն հայտարարությունը, բառացի նույն նախադասությունը ասել, որ Ղարաբաղի հարցի ցանկացած կարգավորում պետք է ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար, Արցախի Ղարաբաղի ժողովրդի համար եւ Հայաստանի ժողովրդի համար։ Եթե կա պաշտոնյա, որ կարող է կրկնել այս նախադասությունը, կարող ենք իրոք խոսել, որ հնարավոր է կա հնարավորության պատուհան։ Ադրբեջանական հանրությանը խաղաղության նախապատրաստելը ոչ միայն Ադրբեջանի, այլև Հայաստանի իշխանությունների մասնակցությամբ պետք է տեղի ունենա։ Հենց այս գիտակցումներ, որին ստիպեց 2018 թվականի աշնանը Հայաստանի ազգային ժողովի ամբիոնից հանդես գալ մեր իրականության համար ըստ էության աննախադեպ մի հայտարարությամբ, ասելով, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Արցախի ժողովրդի եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Սա իմ ներդրումն էր ոչ միայն Հայաստանի ու Արցախի, այլև Ադրբեջանի ժողովրդին խաղաղության նախապատրաստելու գործում։ Ցավոք, Ադրբեջանի նախագահի կողմից մենք համարժեք հայտարարություններ, քայլեր չենք տեսնում։ Չնայած սրան, պատրաստ եմ շարունակել երկխոսությունը ոչ միայն Ադրբեջանի նախագահի, այլև Ադրբեջանի ժողովրդի հետ, որովհետև համոզված եմ, Ադրբեջանի ժողովուրդը խաղաղասեր է նույնքան, որքան Հայաստանի ժողովուրդը։ Հիմա ձեզնից շատերը հարցնում են, իսկ ինչու
Արցախի մասին ոչինչ ասված չէ։ Պատասխանը շատ պարզ է, որովհետև Արցախը Հայաստան է եւ վերջ։ Կոնսենսուս համարվեց, ամենագլխավոր կոնսենսուսը Արցախի հարցի կարգավորման բանակցային գործընթացի նպատակը պետք է լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ անվտանգության համար մղված Արցախյան ազատամարտի արդյունքների պաշտպանությունը բանակցությունների արդյունքում Հայաստանի եւ Արցախի կառավարությունների համար ընդունելի համարված որևէ լուծում կարող է ընդունելի դիտվել միայն Հայաստանում եւ Արցախում ժողովրդական հավանության դեպքում։ Հիմա էլ թեզ են դնում շրջանառության մեջ, որ այ քանի որ կառավարությունը կամ վարչապետը ես անձամբ չեն համաձայնվում հանձնել կամ զիջումներ անել կամ կներեք եթե շատ կոպիտ ասեմ չեն համաձայնվում հողերը հանձնել, աննշանակում է բանակցությունները մտել են փակուղի եւ ահա սկսել են մարդկանց վախեցնել պատերազմով եւ կոնկրետ այդ թեմայով կոնկրետ բյուջեներ են բաց թողնվում։ Առավել եւս կարծում եմ, որ բոլորն են հասկացել, որ Ղարաբաղյան հակամարտությունը ռազմական լուծում չունի։ Նման փորձերը աղետալի հետևանքներ կունենան հենց առաջին հերթին Ադրբեջանի համար։ Մանավանդ որ, ինչպես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, վերջին 1.5 տարվա ընթացքում վերջին տարիների համար աննախադեպ քանակի եւ որակի զենք եւ ռազմամթերք ենք ձեռք բերել, զինված ուժերում իրականացրել ենք եւ իրականացնում ենք բարեփոխումներ, որոնք ել ավելի բարձր մակարդակի են հասցնում մեր բանակի մարտունակությունը։ Երբ որ ես դարձել եմ վարչապետ, ինձ առաջարկվել է կամ առաջարկ ա եղել, որ ես նույն կետից շարունակեմ բանակցային process-ը, ինչ կետում ընդհատվել է Սերժ Սարգսյանի հեռանալը։ Ես ասել եմ իմ տեքստը պատասխան եղել է Ստեփանակերտում 2019 թվականի մարտին Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության խորհուրդների համատեղ նիստում իմ արտասանած տեքստը։ Եվ ուզում եմ ասել, որ Հայաստանի որևէ կառավարություն Ղարաբաղի հարցում այնքան թափանցիկ չի եղել, ինչպիսին է մեր կառավարությունը եւ ես անձամբ։ Ինչ եմ ասում, միկրո հեղափոխություններ են պետք, որովհետև ես կարծում եմ, մեզ պետք է միկրո, այսպես, հեղափոխություններ կամ պայմանականորեն այդ բառն օգտագործենք, ունենալ, որպեսզի դրանք վերափոխենք մինի հեղափոխությունների, որից հետո իրոք պեկում ունենանք բանակցային գործընթացում։ Որն էր այդ միկրո հեղափոխությունը։ 2018-ի սեպտեմբերին ես հայտարարեցի, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Ինչու է սա միկրոհեղափոխություն։ Քանի որ ես Հայաստանի առաջին առաջնորդն եմ, ով ասում է, որ ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի նաեւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Իսկ հիմա անցել է ավելի քան 1 տարի այդ հեղափոխությունից ես ոչ միայն Հայաստանի միակ առաջնորդն եմ, ես Ադրբեջանի եւ Հայաստանի առաջնորդներից միակն եմ, ով ասում է, որ ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի բոլոր կողմերի համար։ Դա շատ կարևոր միկրոհեղափոխություն է։ Ես օրինակ Ադրբեջանի նախագահի հետ շփումներից զգում եմ, որ ինքը տրամադրված է եւ ուզում է հարցի լուծման։ Մենք էլ ենք կառուցողական տրամադրված, իրենք էլ։ Ռուսաստանի Դաշնությունն էլ է ուզում, Միացյալ Նահանգներն էլ, մենք Ֆրանսիան էլ է ուզում։ Կարևորը նրբությունների մեջ է, բայց պարզվի, եթե պարզվի չի ուզում Ադրբեջան լուծվի հարցը, չի լուծվի հարցը։ Այսօր
մենք հավաքվել ենք Արցախյան ազատամարտի ամենավառ սիմվոլի Շուշիի այս հոգեթով անկյունում իրականացնելու Արցախի Հանրապետության նորընտիր նախագահի Արայիկ Հարությունյանի պաշտոնամուտի արարողությունը ավելի քան 15 տարի նա սեփական ժողովրդին խոստացել է ռազմական ճանապարհով լուծել Ղարաբաղի հարցը այս վերնակրի ներքո միլիարդավոր դոլարներ են ծախսվել որոնք շատ հաճախ ուղղակի փողերի լվացման տպավորություն են գործում որոնք ի վերջո հանգրվանում են օֆշորային գոտիների հայտնի մարդկանց պատկանող հաշիվներին ու հիմա նա չի կարողանում սեփական ժողովրդին բացատրել թե ինչու է իրականությունը այնպիսին, ինչպիսին կա։ Նա հասկանում է, որ իր հնարավոր արկածախնդրությունը անդառնալի ավերածություններ կբերի ոչ միայն Ադրբեջանին, այլև կկազմաքանդի իր հակաժողովրդական իշխանությունը։ Եվ ինչու չենք կարողացել մենք այնպես անել, որ այսօրվա թուղթը ուրիշ բովանդակություն ունենա։ Որովհետև 25 տարի սեղանների շուրջ խմել ենք մեր զինվորի ու բանակի կենացը եւ այդ օղինգին դրված հացը որոշ մարդկանց մասին է խոսքը գնված է եղել գողացած փողով եւ մենք իմացել ենք այ երկար սեղանին նստած իմացել ենք որ գողացած փողով է գնված այդ հացը բծախորժակով կերել ենք հավեսով խմել ենք հոտնկայս խմել ենք զինվորի կենացը հա զինվորին ոնց են կերակրել զինվորին Զինվորին կներեք արտահայտությանս պահել ենք թերմացքներով, զինվորին պահել ենք 80-ականների զենքերով, և մեր հույսը են ա եղել, որ գիտեք ինչ բանակցային գործընթացում դե կներեք էլ եսօր նենցորա մի քիչ ավելի բան, կռուտիտ կլնենք, ասում են Շուշին ծախել են, ով է ծախել Շուշին, Շուշին եթե ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի, որ պետք էր ինչի էր այդ վիճակում, մեզ այդ տարածքները ազատագրված պետք էին, բայց եթե պետք էր ինչի էր, հիմա էլ ինձ ասում են բան, այ ինչի գնացին Լեռնային Ղարաբաղի Արցախի նախագահի ինագուրացիան ինչի Շուշիում արեցին, պատկերացնում եք 30 տարի, ամբողջ հայ էլիտան համարել է, որ Շուշին Լեռնային Ղարաբաղի քաղաք է, և Լեռնային Ղարաբաղի նախագահը, Արցախի նախագահ իրավունք չունի ինձ միջոցառում անելու, այդտեղ է հանձնվել Շուշի,